Ուսումնասիրելով Երևանի սուպերմարկետներում հայ սպառողին առաջարկվող հայկական արտադրության թեյերը եւ իհարկե հարցումներ կատարելով քաղաքացիներից, մենք այսօր ձեզ կառաջարկենք այն 3 հայկական արտադրության թեյերը, որոնք ավելի շատ են նախընտրում մեր քաղաքացիները։ Ըստ ուսումնասիրության պարզվում է հայաստանյան շուկայում մենք ունենք հայկական արտադրության թեյերի լայն տեսականի, պատրաստված հայկական լեռնաշխարհի խոտաբույսերից՝ ուրց, նանա, մասուր, երիցուկ եւ այլն։ Իհարկե քաղաքացիներից շատերն են նշում են, որ սիրում են իրենց ձեռքով հավաքել մեր սարերի խոտաբույսերը եւ իրենց ձեռքով պատրաստել նախընտրած թեյը։ Քաղաքացիների մի մասը նախընտրում է մեր հայկական արտադրության չայ-չիր թեյերը, մյուս մասն էլ մատնացույց է անում անահիտ թեյերը, իսկ քաղաքացիների մի մասն էլ նախընտրում է հայկական արտադրության կոտակ թեյերը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։